Իչանը դիստերի քաղաքացի քննարկումների արդյունքում էլ ես իհարկե ասել եմ եւ ասում եմ որ պատասխանը եւ հուսում եմ որ այս թեմայի շուրջ մենք երկ դաշնքում ունենանք կոնսենսուս համակարգություն եւ հուսում եմ որ մենք շատ կոնկրետ գործողություններով կանենք այն ինչ որ իսկ ես հարցի շուրջ որ հարցում հատկապես կա անհամակարգություն որը շուտ եք դեք այս հարցում կա քննարկում Հայդ է քննարկումը չի ավարտվել, չենք կարող ասել, որ արդյունքը։ Պարոն Փաշինյան, քանի դեռ համաձայնություն չկար խմբագրվում, ինչու Facebook-յան ձեր պատին գրեցիք, որ ընտանիքի հետ հարցը քննարկել եք եւ պատրաստ են ձեզ գործել ազատության հրապարակի վերջը Դաշենքով պետք է համաձայնություն ձեր բերվի։ Ինչա գրված էր, որ քննարկել եմ ընտանիքի հետ, նրանք պատրաստ են ինձ նորից գործել ազատության հրապարակի եւ նրանք պատրաստ են Ես գործ դա չի շանկում որ իրանք ինձ տանից դուրս են արել ասել են Չէ ես նկատում եմ դեռ խմբացումում չկար դիրքորոշում ըստ երևույթի ոչ թե պետք է ընտանիքի այլ առաջնային դաշինքի անդամներ դնայք եւ իրեն դուրս ընտանիքը ինձ հետ շատ երկար եւ բարձր ճանապարհ ունի կապված ազատության հրապարակի եւ դրանից բխող հետագա գործընթացների հետ Ես հարցում եմ ընտանիքի դիտորոշումը դներեք շատ կարևոր է, որովհետև ասում եմ, մենք հասկանում ենք, թե ինչ process-ներ, ինչ process-ներ, ինչ process-ներ, եւ ինձ համար քաղաքական գործունեության ցանկացած փուլում շատ կարևոր է ընտանիքի աջակցությունը ունենալ, դներեք ամեն ինչի տասը։ Իսկ եթե դա Ահա, դա է, ավելի քան խմբակցության դիտորոշումը։ Ես խնդրեմ, Ժողովուրդ ջան, ես ինչ եմ ասել, ասել եմ, իմ ընտանիքը պատրաստ է ինձ գործուղել ազատության հրապարակ։ Պատրաստ է ինձ գործուղել ազատության հրապարակ։ Ոչ ավել, ոչ պակաս։ Ես խնդիրը, որ դուք պատրաստում եք Սերժ Սարգսյանի վարչապետացումը կանխել եւ ասում են, որ Դաշինքում կան ինչ-որ տարաձայնություն։ Նո, ցավոք սրտի, ցավոք սրտի դեպքում Մարուկյանին, հա, կա՞։ Եվ նաեւ ասում Միքայելյանի ներողություն որպես հավելում։ Ինչ էլեք ինչ են գրես ասում եք։ Ես էլ եք զարմացա որ ինչ որ ասում են մամուլի հարաբերակում այդ ոչ մի լրագրող ինչ չմտեցավ բացի։ Այս կամ ասում եք այն ինչ։ Մտեցած դուք չմտեցան կամ սարքս։ Հա դուք չասցիք որ այդ թեմայի դեր։ Դե ուզեցի աշիկու կան տարածանություններ թե ոչ։ Ուրեմն ես նախկինում եմ ասել եմ երեք օր առաջ ազատության ռադիոկանի եթերում մեր դաշինքում միշտ կան տարածայնություններ, միշտ ամեն ինչի վերաբերյալ։ Մենք այնպիսի դաշինք չենք, որտեղ գործում է, այսպես ասած, դեմոկրատական ցենտրալիզմի սկզբունքը, որ կա բացարձակ ճշմարտություն եւ բոլոր դիսկալորումներն են բացարձակ ճշմարտության։ Մեր դաշինքում միշտ կան, եղել են եւ կլինեն հակառակորդներ։ Մինչև օրս մենք այդ բոլոր հարցերը կարողացել ենք քննարկել եւ արդյունքում գա համաձայնության եւ հուսում եմ որ այս արդյունքը դուք պատրաստ եք բանտարկել ազատության հրապարակի հետ եթե իրադարձությունը այդպես զարգանա հա եթե բան եթե դուք այդ հարցը տայի մի մարդու ով բանտ չի նստել կամ բանտից դուրս է եկել լացապումած ես ձեր հարցը ես ձեր հարցը կտամ երրորդ անգամ եմ պատրաստ եթե դրա հարաբերությունը փակե եւ դա բխի իմ քաղաքական սկզբունքները պաշտպանելու եւ մի հարց վերջնական որոշման արդյունքում դաշինքի հարցն ավելի կարևոր լինելու թե ընտանիքի եթե ընտանիքի հարցը պետք է գնալ ազատության հարաբերական դաշինքի ընտանիքը չի ասել պետք է գնալ ազատության հարաբերական ընտանիքը ասել է պատրաստ է գործուղել ազատության հարաբերական Եթե դրա քաղաքական անհրաժեշտությունը լինի, իմ անձնական կարծիքով նման անհրաժեշտություն կա։